Քարե Մանրաթել է դառնում Հայաստանում դեռ միակ այս գործարանում, հալում, լավային սարքում, հետո Մարթոմազից բարակ 4000 թելիկներից փունչյուսում։ Մեր բազալտի թելը սա է, Մանրաթելը։ Արտադրանքը, որ ռուսական ռուբլու արժեզրկման պատճառով 2014-ին ծնկի բերեց ընկերությանը, հիմա նույն շուկայում գինը վերականգնել պահանջարկը կտրուկ ավելացրել է։ Պատվեր է, որ Դաշնությունից գալիս է, ասում է Արմ Բազալտի ղեկավարը։ Մեր հիմնական պահեստի պարունակությունը ընդունենք անցյալ տարում ռուսական ընկերությունները եկան ձեռք բերեցին։ Նույն Ռուսաստանում, ի դեպ, բազալտի թելը ճանապարհաշինությունում արդեն ամբողջությամբ փոխարինել է թանկարժեք ապակե Մանրաթելին, ամուր է չժանգոտող պողպատից դիմացկուն և ջերմակայուն մինչև մինուս 80 աստիճան ցուրտ։ Սա կոչվում է գեոսետ կա, ինքը օգտագործվում է ասֆալտի տակ են, շերտա փրվում է, ասֆալտը ճաքակայունություն այդ սողանքներից փրկելու համար։ Բազալտի ցանցը ասֆալտն է պնդացնում, կտրտած թելը բետոնը, երբ օրինակ ջրամբար են կառուցում։ Հարևան Իրանը սրանով է հետաքրքրված։ Ֆրանսիացիներն էլ հայկական արտադրանքը տանում են որպես կտոր օգտագործում մեքենաշինությունում։ Մեր գործընկերը ֆրանսիական ավտոշինական ընկերությունն է, որը մետաղը փոխարինում է կոմպոզիտային նյութերով, և հենց այս կտորը օգտագործում են մետաղ փայտի փոխարինում են սրան։ Տեղական մեր շուկայի համար ընկերությունը սալիկներից փորձարկում է ատոմականի ռադիոակտիվ թափոնների ճառագայթումը պահող արկղեր պատրաստել։ Նաև պաշտպանության նախարարության հետ են ծրագրեր քննարկում։ Սպառման մեծ մասը հիմա շինարարությունում է։ Բազալտե Մանրաթելից ամրան են պատրաստում։ Մետաղականից ձիք է, ճկուն ու էժան, վստահեցնում է տեխնիկական տնօրենը։ 10 անգամ թեթև է, 3 անգամ ամուր է և չի ժանգոտում ընդհանրապես։ Աշխարհն արագ տեմպերով գնում է դեպի բազալտի Մանրաթելը, վերջերս հայտարարեց քաղաքաշինության կոմիտեի ղեկավարն ու չինացի ներդրողներին ուղղորդեց այս ձեռնարկություն։ Եկել ապրանքը տեսել, ոգևորվել են խնդիրների շուրջ, բանակցում են։ Պետք է բազալտը հալող վառարանները վերագործարկել, հոսքագծերը թարմացնել։ Ունենք ֆինանսական խնդիր, այսօր փնտրում ենք համեմատաբար ավելի էժան վարկեր կամ ինվեստորներ, որոնց միջոցով կարողանանք այս գործանի մոդեռնիզացիան և վերաթողարկումը իրականացնենք։ Չինացիների որոշումից անկախ թելի արտադրությունն Արմ Բազալտում վերսկսելու են պահեստավորած ապրանքը, վերջանում է վաճառքի շուկաներն ավելանում։ Գրիգորյանն ասում է, չզարմանաք, որ լսեք, հայկական 6 միկրոն բարակության բազալտե Մանրաթելը սկսել են տանել, արդեն նաև ինքնաթիռի ու տիեզերանավի դետալներ պատրաստելու։ Փորձում ենք այդ մեր ամենաբարձր որակի թելով, փորձում ենք այդ շուկան մտնել։ Ես վստահ եմ, ոչ թե կարողանանք, այլ վստահ եմ, որ կարողանանք մտնենք։ Հերմինե Բաղդասարյան, Էդմոնդ Հակոբյան, լուրեր։